Իմ հայոց արծիվներ սկավառակի շնորհանդեսն է տեղի ունեցել օպերային երգչուհի Լեոնորա Թանաշյանի։ Պրոդյուսեր Վիգեն Թանաշյանի խոսքերով սկավառակի վերնագիրը պատահական չի ընտրվել։ Հայրենասիրական մղումով թողարկված սկավառակը նվիրվել է ապրիլյան քարորյա պատերազմում զոհված հերոսների հիշատակին։ Օպերային երգչուհի Արևիկ Թանաշյանը, նույն ինքը Լեոնորան, 2016 թվականին մասնակցել է բազմաթիվ մրցույթների, ունեցել համերգներ տարբեր երկրներում, սակայն ամենամեծ ձեռքբերումը համարում է «Իմ հայոց արծիվներ» սկավառակի թողարկումը։ Սրտի թրթրումով աշխատանքը կատարվեց, որովհետև վերջիվերջո սա կարծես թե մի փոքր մասնիկն էր, որ հիշողություններ կարտնացնեին ոչ միայն մեր, այլ նաև այդ զոհված տղաների ծնողների մեջ։ Փառք նրանց, որոնք կան մարտում, փառք, որովհետև նրանք իրենց մատաղ կյանքը նվիրեցին մեզ համար, որ մենք այսօր կանք։ Երևի թե մեր կատարած աշխատանքը շատ չնչին բան է, որովհետև նրանք իրենց կյանքը նվիրեցին մեր հողը պահելու համար։ Երգչուհու արվեստը բարձր գնահատելով ներկաները նշեցին. Լեոնորան հայրենանվեր գործ է կատարել։ Երգչուհու ամուսինն, ով նաև Լեոնորայի պրոդյուսերն է, այս սկավառակի թողարկումը ապրիլյան դեպքերից հետո համարում է հոգու պարտք։ Հետ պատերազմին և ամեն ինչ ավարտվեց, անմիջապես ինքնամփոփման ժամանակ ունեցա և մտածեցի մի բան անեմ, որպեսզի մեր կողմեն նաև մի փոքր հարգանք և նվիրում հայոց հերոսներին։ Եվ այդ ուղղությամբ ծնվեց հայազգային և հեղափոխական երգերու սկավառակի հրապարակումը, որպեսզի մենք կարողանանք այդ նվիրել հայոց բանակի հերոսներին։ Մենք բոլորս մեր սրտի խոսքով և հոգով միանում ենք այդ հայոց արծիվներին, ովքեր պատրաստական իրենց վե գաղապարներով պաշտպանում են հայոց սանունները Արցախում և Հայաստանում, ինչպես նաև Սփյուռքում։ Սա մի, ասենք, կոչ է բոլորին, որպեսզի գիտենան, որ մենք հարգում ենք, հիշում ենք և բոլորս մեր բնակավարում մեծանում ենք մեր արժանի, չեմ ուզում նույնիսկ բերանը չի բնում, ասեմ զոհերին, մեր հավերժ ապրող երիտասարդներին։ Շնորհավորում եմ նորից բոլորից և Լեոնորա ջան, ցանկանում եմ, որ դու միշտ ձայնի դասնա անսպառ լինի։ Լեոնորայի կատարումները հուզել էին ոչ միայն քարորյա պատերազմում զոհված զինվորների հարազատներին, հուզված էր նաև երգչուհու մայրը։ Արևիկի Լեոնորայի երազանքը կատարվեց և կարողացավ հանդիսատեսին հասցնել մեր ազգային ընդրովի երգերը, որը շատ կարևոր է այս պահին մեր երկրի համար, մեր երիտասարդների համար, որոնք իրենց կյանքի քնով պահում են մեր հայրենիքի անդորը։ Նշենք, որ սկավառակում երգչուհու կատարմամբ ներկայացվել է 17 հայրենասիրական երգ։ Սկավառակները Լեոնորան նվիրեց ապրիլյան քարորյայում զոհված հերոսների հարազատներին։ Լուսնե Պողոսյան, Տիգրան Գասապյան, Օրագիծ։